կերեմ ամեն տեղ ինձ զսպեն, ոչ իր բան չասեմ, բանկերց եմ ասում, ենքան եմ ասել, որ լսել եմ, բայց քանի որ մենք գտնենք ծանրագույն վիճակում, ծանրագույն, այսօր մենք 4-3.5 տշնամի, կես տշնամին դա Թուրքիան է, որ այսպես թե այնպես տշնամի է դեռ մնում, հիմարաբար, ինչու է կես, պաշտպանված ենք ռուսական զորքով, քանի կանգնածա ռուսական զորքը այդ սահմանի վրա, նրանք չեն համաձայնվի քայլանելու, չնայած լրատվական միջոցները, ձեզնից մեծամասնությամբ այնպիսի սատեր են գրում, Պուտինը նշանակել է օրը Ղարաբաղի հանձնման, փորձում ես բաց անել, գալիս են գովազներ, նորից ես բացում, գալիս են գովազներ, եւ դա հասկանալի բան է, ինչ է կանոն, եւ մնում է միայն վերնագիրը, Պուտինը նշանակել է Ղարաբաղի հանձնման օրը. Ասեմ ձեզ, որ Ղարաբաղի հանձնման օրը նշանակվեց այն պահին, երբ ընդունվեցին մադրիդյան սկզբունքները. Մեր երկրորդ խոշոր տշնամին մադրիդյան սկզբունք կոչվածն է։ Ես միշտ ասել եմ, ընտրությունից անկախ, ինչ կլինի ընտրություններում, արդեն պարզ է ինչ է լինելու, վերջում ասեմ, շատ հեռվից եք գալիս, ասեմ, պարզ է ինչ է լինելու ընտրություններում, Փարքացու որ Ծառուկյան Գագիկը միացավ է ամեն ինչին, շատ լավ էր, որտեվ մենք ուրիշ ներկապնակ ստանայինք, ասեմ ձեզ, որ ընտրություններից հետո երկու ամիս ոչ մեկը չի զբաղվելու, բացի Նալբանդյանից, Նալբանդյանին էլ ոչ մի բան չեմ ասելու, քանզի այսօր պետք է օգնել Նալբանդյանին, այն ինչ որ չեն արել 10 տարվա ընթացքում, պետք է գոնե հասնենք մինչև մայիսի վերջ անել մի բան, Հայաստանի Հանրապետության համար, բոլոր են մարդիկ, ովքեր զբաղվել են թալանով, գոնե թող մի հատ ուշքի գան, Եվ տեսնեն, որ ընտրություններից հետո մայիս-հունիս ամիսներին մեզ դնելու են պատի տակ Արցախ հետ միասին և այդ մադրիդյան սկզբունքներով գնդակահար են։ Այսօր պետք է միակամ լինենք, այսօր պետք է բռուցվենք, այսօր պետք է հիշենք մեր ազգի մեծերին, հիշենք այն մարդկանց, ովքեր հնարություն ունեն։ Ես այդ հնարությունը չունեմ, մարդիկ կար հնարություն ունեն։ Վարչապետ Կարեն Կարապետյան, Կարապետյան եղբայրներ, ինչու ոչ, այսօր չկա Միացյալ Նահանգներում կոնկրետ մեր բարեգործը Քրքրքորյանը, բայց մենք ունենք Սամվել Կարապետյան Ռուսաստանում, որը կարող է լրջագույնը զբաղվել այդ խնդիրներով, մենք ունենք Վազգեն Մանուկյան, ունենք երկու նախագահներ, ունենք Սերժ Սարգսյան, Այս ամբողջը ունենք Ծառուկյան Գագիկ, մենք ունենք ինչու ոչ, ունենք նաև մեր Սիրան Օհանյանի, այս բոլոր ակտիվ քաղաքական գործիչները պետք է բռունցվեն և ներողություն, ուրեմն միասին ընտրությունների երկու ամիսը ժամանակ չկորցնեն, հավաքվեն, Այդ սերսացյանը պետք է միգուցե անի, հավաքվեն և մտացեն, որ հիմա սեղանի վրա այդ փաթեթը դնելու են, մենք կորցրեցինք Արցախը, կորցրելու ենք Հայաստանը։ Այս երկու ամիսը պետք է օգտագործվի։ Ասեմ, թե ովքեր են այսօր ցուցակներում, ցուցակները ըստ ինձ, թե կազմված են այնպես, ինչպես կազմում են։ Կազմել են միջև այսօր ցավոք սրտի, չնայած այս ուսակը պետք է լավը լիներ, ինչու, որտեղ վարչապետը ընտրվելու։ Այս վարչապետը, ով կընտրվի, լրջագույն հարվածի տակ լիներ, իմ ասած մադրիդյան սկզբունքներով, որտեղ ոչ բան արված չի և վախենան, որ երկու ամիս հետո լրջագույնս Հայաստանը Արցախ հետ վտանգի։ Իսկ ինչ վերաբերում մնացածին, մեր, երբ որ ես ազգային ժողովում էի, ասեմ, որ մեր ազգային ժողովը շատ ավելի վատն էր, քան ստեմ նախորդն է եղել։ Մեզ ինձ հետո գնալով էլի վատացավ, այսինքն լավագույնը առաջինն էր,
սա էլ ավելի վատ է կլնի, քանս նախորդներ, քանս այս հովա գործողնը։ Ոչ ներդապնակը քաղաքական ներկայացված է այս հայտ ներկայացնելուց հետո, թե դուրս մնացած ասեմ ձեզ գաղափարակի ուժեր կամ ռեսուրսների կիրառելու ուժեր կամ ես ասեմ, որ այս ազգային ժողովը նաև մի շատ հետաքրքիր առանձնատություն ունի։ Եթե միջև այս ազգային ժողովը արև մուտքը եւ արև ելքը մոտավորապես 10-90 հարաբերության մեջ էին, ապա այս ազգային ժողովում արևմտամետները եւ արևելամետները կիսված կլինեն, 50-50 կլինեն, որը էլի իրենից որոշակի վտանգ է ներկայացնում։ Ոչ ներ այս ազգային ժողովը շատ թույլ կլինի, ներկայացված են համարյա բոլոր ուժերը, եւ տա ասված, որ ցանկացած ազգային ժողովում մի 10% է օրենսդիր լինում, իրոք մնացած օրենսդիրներ չեն, մնացածը կամակատարներ են, կոչակ սակողներ են, ուղղակի լավ մարդիկ են իրենց համար նստած, այն 10%-ը աշխատողներ են, այս ցանկանում եմ, որպեսզի մեր կառան լինի աշխատողների թիմ։ Շնորհակալություն, բայց այն ներկայացած է ձեր կարծիքով ոչ ներկապնակը, իհարկե ոչ, լրիվ հակառակը։ Ո՞նք է դուրս մնացել։ Լրիվ հակառակը, մնացել են այն մարդիկ եւ այն պոտենցիալ ուժերը, որոնք հենց պետք է լինեն ազգային ժողովում։ Այս արդեն 25 տարի եւ ավելի այնպիսի մեխանիզմներ են ձևավորված մեր եւ ընտրական եւ քաղաքական համակարգի ձևավորման, որ ցավոք սրտի լավագույնները չեն մեր երկիրը։ Անձերի նկատի ունեք, թե ուժերը։ Գիտեք ինչ, քաղաքական ուժերն են բաղկացած են անձերից եւ անձերն են ներկայացնում են քաղաքական ուժեր։ Եվ ես օգտվելով այս առիթից ուզում եմ ասել, որ ամենից կարևորը, որ մենք ձեռքներս վայր չդնենք, չհուսահատվենք եւ հասկանանք, որ հենց այս ընտրություններով մենք կարող ենք մի քայլ առաջադել։ Ես համաձայն չեմ ձեզ հետ, որ ամեն ինչ որոշված է, ամեն ինչ պարզ է դիտելու։ Երբեք, նախ մի ասեք, երբեք չենք կարող իմանալ ինչ կլինի, եւ հնարավոր է, օրինակ ես ուզում եմ սահմանադրության հանրաքվեն հիշեցնել։ Ճիշտ է, նոր սահմանադրությունը անցավ, բայց ժողովուրդը ասեց ոչ այդ սահմանադրությանը, եւ երկրի ղեկավարությունը հասկացավ, որ 90% ժողովուրդը համախմբվեց եւ ասեց ոչ։ Դա փաստացի նվաճում էր, դա իրենց համար մեծ ցնցում էր, որովհետեւ ամեն ինչ չի, որ այսպես սև ու սպիտակի թղթի վրա գրված է, կան այլ իրողություններ, եւ եթե այս ընտրություններին հասարակությունը, ընտրողները իսկապես իրենց ընտրությունը կատարեն, դեպուս այն քիչ ուժերին եւ այն քիչ մարդկանց, ովքեր այս ամբողջ տարիների ընթացքում հասարակության շահերն են սպասարկել եւ ազգային հոգսերով են մտահոգված եղել, դա եւս մի փոքր քայլ է։ Ես այդքան ռոմանտիկ չեմ, որ մտածեմ, որ հիմա այսպես ամբողջ հայրենիքն աշճարժը դառնա ռեսուրսների պայքարը գնալու գաղափարը, բայց ամեն դեպքում ի՞նչ պայքար է գնալու ցավոք սրտի ես այժմ տեսնում եմ ոչ գաղափարական պայքար։ Մենք տեսնում ենք, որ կուսակցությունները հիմնականում մեծամասամբ միավորվում են, դաշինքներ են կազմում տարբեր սկզբունքներով, տարբեր հիմքերի վրա, բայց ոչ գաղափարական։ Ես անձամբ գաղափարական դաշինք, որ կազմել են այս ընթացքում, չեմ տեսել, շատ արհեստական են, եւ ես որևէ հեռանկար չեմ տեսնում այդ դաշինքների ապակայի հարցում։ Ես ինքս ներկայանալու եմ հայկական վերածնունդ հուսակցությունով Արապկիր Դավիթաշեն Աչափնյակ համայնքներում, եւ շատ հույս ունեմ, որ ինձ ընտրելու են, որովհետեւ հենց այս սրահում, հենց հայելի ակումբում տասնյակ տարիներ մենք պաշտպանել ենք հասարակության շահերը, այսինքն դա պետք է լինի ընտրության այսպես չափանիշը, ոչ միայն ինձ, այլ ում ուզում եք, բայց այն մարդկանց, ովքեր ուզում են գնալ ազգային ժողով, ոչ թե իրենց խանութի, իրենց բիզնեսի, իրենց կազինոյի շահերը պաշտպանելու համար, այլ ազգի, երկրի, պետության, դա պետք է լինի, եւ դարձյալ պիտի փորձեք։ Ինձ ասում են՝ իզուր ես դրել, ես ասում եմ, որքան աշխատում եմ, որքան գործում եմ, ես պիտի փորձեմ, ես պիտի գործեմ, եւ մենք այլ ճանապարհ չունենք։ Ձեր
Nu știu dacă luți un reaveri Hamas, oricum e bolul de la grovneri, e că rusa când se dice vedea dar n-a merorerin, ha. Urmă nerca până că șat hetactici nerca până că nerca iațvați, pastor în astis, nerca iațvați în ierec gaga paracan. Ուժեր, դրանք են կոմունիստական կուսակցությունը, ուզենք թե չուզենք, ունի հստակ գաղափարախոսություն, հայ հեղափոխական դաշնակցությունը և ազատ դեմոկրատները։ Հիմա, ես կուզեի, ասենք, անդրադառնալ կոնկրետ մեր, եթե հետաքրքրում է ցուցակի, ընդհանուր բնորոշումների վրա, հա, իր սկզբունքների, ուրեմն մեզ մոտ ընդգրկված են, ոնց որ ասում ենք լայն կոնսոլիդացված, ուրեմն ընդգրկված են եւ տարբեր կուսակցություններից, եւ անկուսակցականներ, եւ հասարակության հասարակական սեկտորից մարդիկ, հա, ուրեմն հիմնականում 40%-ից ավել ընդգրկված են կանայք, 70%-ը ընդգրկված են 40 տարեկանից երիտասարդ, հա, գիտության ասենք դոկտորներ եւ այլն, բոլոր համարյա մասնագիտություններից եւ հիմնական ոնց որ ասած այս բոլոր ուժերի ասենք կուսակցություններից ազատություն կուսակցությունը եւ ազատ դեմոկրատները միավորել է եւ մնացած բոլոր անհատներին միայն գաղափարական ազատականության հենքի հիման վրա է կատարվել։ Եթե ձեզ հետաքրքրում է Ղարաբաղի հարցում, եւ ամենակարևոր հարցն է, եւ ինձ թվում է այս կուսակցությունները, այդ բոլորը պետք է այդ հարցին անդրադառնան, մենք եւս ասել ենք, որ Ղարաբաղյան հարցի փուլային տարբերակը չենք ընդունում, այդ պարտողական քաղաքականությունը չենք ընդունում, այդ հարցը պետք է լուծվի փաթեթային փոխզիջումների, այդպես ասած, բայց ոչ թե զիջումների տարբերակով, եթե ձեզ հետաքրքրում է Ղարաբաղի հարցի այդ մեր մոտեցումները։ Հիմա ինչ նաև այս մի քան երեկվա դրությամբ մի հատ մեր Facebook-ում իմ ընկերներից մեկը հետաքրքիր բնորոշում է տվել այս մասնակցող բոլոր կուսակցություններին, նշեմ մի քիչ բանով, առաջին ազատ դեմոկրատներ ծաղիկ են տարել, արևմտյան սթայլ, հանրապետական բոմբոներկա, հայկական սթայլ, ԲՀԿ-ն կտանի բոքսի պերճատկա, օլիմպիական սթայլ, ՀԱԿ-ը կտանի լույսերը, 90-ականների սթայլ, օյեկ ռենկարնացիան կտանի Մուրաբա եւ կքերթի Վաղդասարյան սթայլ, Օհանյանեն կտանեն պարտություն կամ կաղոթեն, աջապ սանդալ սթայլ, ելքը կտանի բանան, սթայլը որոշելու համար սեղմեք մեկ, ՀԵԴ-ն կտանի մեղեդու ֆրին, էժան սթայլ, գրել է Էդգար Խաչատրյանը։ Շնորհակալություն, առաջին եսքանը։ Չի անգամ անգամ շատ դիպուկ էր ըստիս, ինքն շատ դուր եկավ, հա, անգամ անդրադառնալ չեմ ուզում, նախ պետք չի այդքան, չէ, ես չեմ ասում դա, ես ուղղակի ներծեցի, հա, կարդացի, ծանոթացի, դուրը շատ էր եկել, կան մարդիկ, կան ուժեր, որ տասնյակ տարիներ կողոպտել են ժողովրդին, բայց ժողովրդի հետ խոսելուց բերաններից մեղր է ձորում, այնպես որ պետք չի այդպես բարի հետևից ընկնել։ Ինչ են առաջնային քննությունները, որոնք եք համարում, որ դուք որպես օրենսդիր, եթե հա հաջողության հասնեք, պետք է լուծեք։ Ես այո, հիմնական նպատակը հենց օրենքների փոփոխությունն է, որովհետև ես այն կարծիքին եմ, որ մեր օրենքները այս ամբողջ տարիների ընթացքում այսպես ոչ անմեղ ճանապարհով գնալով վատանում են, որովհետև դրանք ծառայում են անձնական շահերին, բիզնեսի շահերին, նրանք ովքեր հենց ազգային ժողով են գալիս օրենքները իրենց ծառայեցնելու համար, հանրային գերակշահի մասին օրենքը, որի պատճառով հարյուրավոր մարդիկ զրկվում են իրենց տներից, եւ այդ օրենքը այսօր գործում է, խաղատների մասին օրենքը, որը այստեղ արդեն ապականեցին, ավերեցին, հիմա մեր երեք այսպես բրենդերը, իրական Ջերմուկը, Ծաղկաձորը եւ Սևանն են ուզում ապականել, եւ եթե մենք դրան դեմը չառնենք, մենք բազմաթիվ մամլու ասուլիսներ ենք արել այդ ուղղությամբ, բայց որոշումների կայացման մակարդակում այդ հարցերը պետք է լուծվեն։ Ազգային ժողովում պետք է լինեն մարդիկ, ովքեր մտահոգված են այդ հարցերով, որտեպ ինչ է արտագաղթը, այդ ամենի հետևանքով է լինում, գնում են խաղատուն, տունն են վերջին հաշվով արդեն կորցնում և ստիպված են լինում արտագաղթել, դա մեկ
դրված բնապահպանական օրենքները, մենք ամբողջ մեր ընդերքը շահագործում ենք անխնակ երբով եւ դարձյալ մի քանի ընտանիքների ծառայեցնելով, այսպես շարունակել այլևս չի կարելի։ Եվ ես միացել եմ իսկապես այն ուժին, որ այս տարիների ընթացքում եղել է, ունեցել է սոցիալական ուղղվածություն, եւ մեր ծրագրերը համապատասխանում են, այլապես ես իրենց հետ չէի լինի։ Ես ուղղակի ձեզ մի բան ասեմ, որ ձեզ շատ հարգելով մի բան ասեմ, այն ուժը, որ դուք եք ներկայացնում այդ ամբողջ տարիներին եւ ուղղակի կերեքվել են մեր ընդերքը, երբ դպրոցները սեփականաշնորհել են, երբ ուրեմն արտագաղթը գնալով աղնացել է, ի վերջո ձեր կոեկը երկու ընտրություն առաջ կոստացավ հայ ժողովրդին, որ կվերադարձնի ավանները, որոնք սպոտից կախված մնացին։ Դաշնակցությունը Եվ ինչ քար, որ մենք շպրտել ենք իշխանության վրա, հավասարապես ընկել է նաև օրենքի գլխին։ Ճիշտ է, կարելի շպրտել եք, բայց այդ ընթացքում ամենաարդյունավետ տարիներն էին օրենքի օրենսդրական, իրականում։ Ձեզ նոր, իհարկե, ձեզ նոր կարդացին ռեինկարնացիայի մասին, ըստ նոր։ Դա իմ ոճը չի, եկեք… Չէ, չէ, ես ներերություն… Դա իմ թեման չի, ես… Ուրեմն լամաներից անցնենք քրիստոնեության, բուդդիզմից։ Հիմա տեսեք, այսինքն այսօր չկա մի ուժ, որը եղել է իշխանության հետ եւ պետք է խոսի այդ թեմաներից։ Մենք գտնում ենք ծարահեղ վատ վիճակում, մենք պետք է համախմբենք, գանք քավարան, ասենք, որ ներեղություն էս ամեն ինչի համար, ուղղակի ներեղություն։ Միատ մենք ինքներս փոխվենք, ես էլ այդ թվում, ձեր հետ միասին փոխվեմ, որ գանք ստեղ, ցեղ չշպրտենք ոչ մեկի վրա։ Այսինքն կարող եք, որ Արթուր Բաղդասարյանը ներեղություն խնդրի։ Դենեմ ակնկալում պարտադիր։ Բայց իշխանության մեջ եղած տարիներին իրենց գործունեությունը, այդ ամբողջ օրենսդրական, իրականում այն գործունեությունն է, որով իրենք կարող են հպարտանալ։ Դրա համար այսօրին եւ հետո դուրս է եկել, չէ, այն ինչ որ իրենք են նախաձեռնել, իրենք չեն եղել իր փոխուսացություն, իրենք եղել են կոալիցիայի մեջ, եւ իրենց կողմից առաջարկված օրենքները, նույն սեփականաշնորհումը դադարեցնող այդ ուսումնական հաստատությունների, պոլիկլինիկաների, այդ ամենը հենց այն գործունեությունն է, որով կարելի է իսկապես հպարտանալ, այսինքն իրերը եկեք իրենց անունով կոչենք, պետք չի ամեն ինչ սևացնել, լինել իշխանության մեջ դա դեռ չի նշանակում լինել… Իշխանության մեջ, հա? Չէ, ոչ թե… Երակրատաշտին մոտ… Չէ, դա դեռ չի նշանակում, մեկ բանը իշ հոգուսակցությունը, որ ամբողջ որոշումների կայացնող է, մեկ բանը, որ դու կոալիցիայի մեջ ես։ Դե դուրս է, դուրս է կոալիցիայից, ասեք, գնացեք ձեզ համար այդ որոշումներ իրագործեք, որտեղ ես ժողովրդի կողմից եմ։ Չէ, բայց դուրս է եկել, չէ՞։ Հա, իրական դուրս է եկել, եւ ես մեկ բան եմ ուզում ասել, երբ կուսակցությունը լինում է իշխանության մեջ, եւ հետո դուրս է գալիս, դա շատ բնական է, անբնական է, երբ անձն է դուրս գալիս եւ անմիջապես ընտրություններից երկու ամիս առաջ կուսակցություն է ստեղծում, դա մի քիչ արհեստական։ Հարց կարելի է, Բարոյան, դուք ասեցիք, որ Մադրիդյան սկզբունքներն են, հա, դեմ տալու քաղաքական պարլամենտին, այսօրվա ուժերը կարող են հակադարձել, այդ ճշմարը դիմադրել, եթե ինչ-որ հանրապետական կրկին ինչ-որ ուժ լինի, թույլ չտան քվեարկության միջոցով, օրինակ, հողային զիջումների գնալ եւ այլն եւ այլն։ Կորիզը տեսնում եք ներկա քաղաքական ուժերի մեջ։ Այդ կորիզը տեսնում եմ, տեսնում միայն համախմբման մեջ, միայն, եթե Հայաստանի Հանրապետությունում շարունակվի այն, ինչ որ մինչև այսօր եղել է, այսինքն ուշացում չդարձնեն, թե մենք զենքով հասանք լրջագույն հաջողության, այսինքն մեր զինվորները, մեր քաջազունները, Արցախի քաջազունները ստացան պետականություն,
Եվ մենք ոչ մի բան չարեցինք, որ դա պաշտպանենք թղթի վրա։ Դիվանագիտական ասպարեզում ոչ մի բան չարվեց։ Ընդհակառակը մեզ անվանեցին ագրեսոր, մենք պարզվեց, որ 4 բանաձև ՄԱԿ-ում, 3 բանաձև ՆԱՏՕ-ում ուղիղ Հայաստանի դեմ և սուսուփուս կամ եղած կամ չեղած լրրությամբ տարանք այդ ամեն ինչը։ Հիմա եկել ենք Ջրբաժանն է այսօր, էլ հետ գնալու տեղ չկա, էլ խոստում չկա, լոզունգ չկա, ինչ լոզունգ ասես շպրտեցին դուրս և ոչ մի բան չարեցին, ինչ ասեցին հակառակն արեցին։ Հիմա եթե այդ համախ այդ բռունցքը չլինի, ես նույնիսկ այսօր մի բան էլ ասեմ, մտածել եմ ստեղ գալուց, ՀՀԿ-ի հետ բռունցվենք նույնիսկ, միայն թե կանգնացնենք այս ամեն ինչը, եթե հայազգը չբռունցվի, եթե նորից ՀՀԿ-ն որոշի նույն ձևի գա իշխանության, ապա ոչ մի բան չի լինելու, որտեղ ազգը ատելությամբ նայում, իսկ ատելությամբ նայող ազգը երբեք չի կանգնելու ՀՀԿ-ի որոշումները կատարածելու համար, դրա համար պետք է բռունցվել, դրա համար է որոշ, դրա համար է ողջունում ուղիղ Գագիկ Ծառուկյանի այսօր ներկայությունը ազգային ժողովի դեր։ Այսինքն չի արտահայտում, չէ՞ հարաբերական։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանի հակի, ասեմ ձեզ, մի րոպե, համ կասեմ Լևոն Տեր-Պետրոսյանի համար, համ հակի համար կասեմ, ես հակի հետ եղել եմ ընդդիմություն, ես հակի մասին ոչ մի բան դան չեմ կարող ասել։ Ինչ վերաբերվում է ուղիղ Ղարաբաղի խնդրին, ես ասեցի, պետք է հավաքվեն, պետք է նստեն կլոր սեղանի շուրջը, այս ընտրական, այս գործընթացի ժամանակ, որտեղ ժամ 2 ամիս է մնացել ընդհանրապես։ Այսինքն դու կարող ես այնպեսի լուսման պիտի գնամ, որ այս Գագիկ Ծառուկյանը պիտի կասեցնի դա։ Ուրեմն ես ոչ միայն Գագիկ Ծառուկյանը լրջագույն ուժ կդառնա մեր ազգային ժողովում, լրջագույն։ Ես գիտեմ, ներեցի Գագիկ Ծառուկյանը բիզնեսմեն է, օլիգարխ է, եկեք քաղաքական գործիչը եւ օլիգարխ ամեն ինչ անկոլոդ ու իրենց գործով զբաղվում։ Գարաջան, թաղված օլիգարխներ կան, Աստված հեռու տանի։ Դրա մասին, քանի որ դուք եկեք, չեմ խոսալու։ Թաղված, սպտված, ցինուն իրանց համար քաղաքը գրաված։ Հիմա չի, դա Կորեյկոն է։ Ես ուզում եմ ձեր հարցին պատասխանել։ Իսկ ի՞նչ անգեր Կորեյկոն օլիգարխ չէ։ Չէ, օլիգարխը, որովհետև հստակ նա պետք է լինի իշխանության մաս կազմի, իշխանության հետ համագործակց և բանաների իշխանության միջոցով։ Ներեգություն, Կորեյկոն ընդհանրապես հաշվի պայմանը կամպես գողանում է։ Մի բան ասեմ ձեզ, ընկեր Կորեյկոին, օլիգարխը ունի իր դասական։ Ներեգություն պատասխանեմ, եթե ընկեր Կորեյկոին ժամանակ տայի, ժամանակին ասենք Իբրագիմիչը չողոպրեց ճամպրուկը, նա կդներ գործի մեջ և իշխանության մաս կկազմեր։ Անչունեմ ասելու, բայց այդ պահին ինքը թաքնված չի լինում օլիգարխը։ Ինչու՞։ Որովհետև օլիգարխը ակնհայտ իշխանության մեջ մասակազմում և իշխանության միջոցով։ Իմ ասած Կորեյկոն համ մասակազմում իշխանության մեջ, համ էլ լրջագույն հարստություններ է դարձել։ Մաս չի կարող ազմում։ Ընկերներ, եկեք լուրջ թեման չդարձնենք այսպես։ Բայց մենք լրիվ շեղվեցինք, իսկ ընտրական գործընթացներից… Ընտրական գործընթացներից, ես ուզում եմ ձեր հարցին պատասխանել, քանի դեռ մենք մեր ազգային նպատակները չենք ձևակերպել, այլ դուք կարող եք անգամ հարցնել նախագահին, վարչապետին կամ շատ իշխող կուսակցությունների ղեկավարին, որն է մեր ազգային նպատակը, կմոլորվեն, չեն էլ կարողանա պատասխանել, միավորված Հայաստանի ստեղծումն է, թե չէ, մոռացել են, անգամ դաշնակցությունը, որ իբր ազգային կուսակցություն է, իբր հեղափոխական կուսակցություն է, ամեն ինչ, իբր սոցիալիստական կուսակցություն է, ինչ գաղափարների մասին է խոսքը, անունը կա, ամանում իրականության մեջ լրիվ տարբեր է, մինչև մենք մեր ազգային նպատակները չենք ձևակերպել, իսկ ազգային նպատակները ձևակերպել է մեր հանճարները, ձևակերպել է Եղիշե Չարենցը, մինչև մենք դա չենք ընկալել և հասկացել, մենք չենք կարող Ղարաբաղի հարց լուծել, երբեք։ Ղարաբաղի հարցը լուծված էր 90-ական թվականներից առաջ, երբ նա միավորվեց Հայաստանին, որտեղ Ղարաբաղի այլ լուծում գոյություն չունի, մենք մեկ ազգ ենք, մեկ հայրենիք, մեկ պետություն, և երբ մեզ այսպես շեղեցին և արդեն մենք խարխափում ենք, չգիտենք թե որ ուղղությամբ, և ինչ ասես կարող ես արդեն լսել, 2 պետություն, 3 պետություն, մեր թշնամիներն են ասել, ուզում եք հայ ազգին վերացնել, տվեք նրանց 2 մանդատ,
Այսօր մենք ոչ թե 2 մանդատ, 3 մանդատ ենք ձգտում Սփյուռք Հայաստան Ղարաբաղ։ Մենք մեր թշնամին ենք, մեզ թշնամիներ պետք չեն։ Եվ անդամ ու դուք ընտրության ինչպիսի ընտրություն եք պատկերացնում ռեալ իրական պայքար լինելու, եթե չէ, խնդրեմ։ Մենք լրիվ շեղվեցինք այսօրվա թեմայից, լավ, եկեք ես էլ նույն է հարցով, մի փոքր ես էլ անդրադառնամ, հա, չէ, չէ, դե չի լի, կես ժամը խոսում ենք բացի այդ թեմաներից, հիմա ես էլ չասեմ, թվա մենք էլ չունենք ասելի, իմ կարծիքով ճիշտ կլիներ, ես համաձայն եմ, որ միայն միավորումը կփրկի այդ Արցախի հարցում, այդ երկրորդ կարծիք չկա, դա շատ տրիվիալ մի գաղափարը, որը բոլորս պետք է լծվենք դրա։ Ես օրինակ ուրիշ առաջարկ ունեի, երբ որ մեր Սփյուռքի բոլոր այս ներուժը, բոլոր լոբիստական կազմակերպությունները զբաղվում են ցեղասպանության ճանաչման հարցով, եթե 25 տարի այդ ռեսուրսները դրվեր, որը շատ ինչ-որ, չգիտեմ, դա մեզ ինչա տալու, ինչ չի տալու, իհարկե բարոյապես մենք մեզ որոշակի լավ կզգանք, հա, կամ զգում ենք, հա, բայց եթե այդ ռեսուրսների գոնե մի մասը դրվեր Արցախի անկախության ճանաչման հարցում, հա, մենք հիմա վաղուց ավելի մեծ հաջողությունների հասած կլինեինք, հա, քան թե հիմա այս վիճակում ենք։ Միգուցե սրանից հետո գնալ այդ ուղությամբ Արցախի հարցը մենք բարձրացնենք բոլոր աշխարհով մեկ, որ գոյություն է այս երկիրը, եւ այլն, ուզում եմ ասել այդ տեսակետը։ Հիմա ինչ վերաբերվում է ընտրություններին, ուրեմն այս ընտրական օրենս գրքի սահմանադրության այդ այլանդակ ինչքան թերությունները հանդերձ, ամեն դեպքում ինչքան ցանկացել են դարձնել մաժորիտար ընտրություն, հա, այս ռեյտինգայինը բերել նմանեցնել դրան, որ գնա ամեն դեպքում սա պարունակում է որոշակի քաղաքական էլեմենտներ, հա, եւ համենայն դեպս մենք աշխատելու ենք, որ ամբողջ քարոզարշավը, ամբողջ այս ընտրական պրոցեսը, ես չգիտեմ, մեզ ինչքան կհաջողվի, թե չի հաջողվի, բերել քաղաքական դաշտ, միայն փրկությունը քաղաքական ընտրություններ կատարելու մեջ է, որ ժողովուրդը կարողանա ընտրի, ոչ թե ընտրի տիկին Կարինեին կամ Արմեն Առաքելյան, ես էլ եմ արաբկիրում դրել, հա, նույն ընտրատարածքում, հա, մենք մրցակիցներ ենք, հա, ոչ թե ինձ ընտրի, ես երբեք անձնական քարոզ չեմ անելու, հա, ես անելու միայն գաղափարական կուսակցական քարոզ, մենք փորձելու ենք այդ մշակույթը մցնենք Հայաստանի իրականության մեջ, որովհետև ճիշտ կողմնորոշվել, ասենք, անհատների մեջ, դա օրինակ ես հաճույքով իմ ձայնը կտայի տիկին Կարինեին, բայց քանի որ ինքը ներկայացնում է վերոհիշյալ կուսակցություն, ես երբեք չեմ կարող տալ, որովհետև քաղաքականապես գաղափարներին չեմ կիսում, ոնց կարող եմ, բայց շատ հարգում եմ իր անձնական մտավոր բոլոր բարոյական մարդկային կերպարը, ընդունում եմ, ուզում եմ ասեմ, այսպիսի հակասություններ է ստացվում, դրա համար ճիշտը մենք փորձելու ենք դա անել, բերենք քաղաքական դաշտ, ինչքան մեզ կհաջողվի, աստված առաջ, ժողովրդը, ես չեմ կարծում, ես ձեզ մի տվյալ եմ ասեմ, շատ զարմանալի է, միգուցե զարմանաք, ուրեմն Հայաստանի ազգաբնակության 60%-ը կատարելու է քաղաքական ընտրություն, դա հիմնականում վերաբերվում է Երևանին եւ մյուս մեծ քաղաքների, գյուղական համայնքում միանշանակ արդեն գիտեք ոնց է կատարվում ընտրությունը, բայց դա շատ զարմանալի սոցիալական տվյալ է, այո, այո, եւ մեր հույսը, որ քիչ թե շատ ինչ որ մի փոքր առաջընթաց, իսկ ինչ վերաբերվում է ռեսուրսներին, ձեր նշած բոլոր, միանշանակ սա գնում է ահավոր ռեսուրսների մկանների ցուցադրության պայքար, հա, ինչ է ստացվում, ասենք նույն վերցնենք Արաբկիրում, Հանրապետականը դրել է մարդկանց, որոնք ամեն մեկը պատրաստվում է մի քանի միլիոն դոլարով ծայներ գնել, հա, հետո գտնի բարգավաճը նորից, ոչ մի ռեսուրսի պակաս չունեն, նրանք են դնել, դաշնակցությունը դնում է ադմինիստրատիվ ռեսուրսի վրա, թաղապետը, մի խոսքով, հա, գնում է, բայց ամեն դեպքում, իսկ եթե այս ընթացքում հնարավոր լինի բերել քաղաքական դաշտ, ինչ որ ձևի այդ գաղափարների պայքար գնա, չնայած ես առանձնապես մեծ պատրանքներ չեմ տածում, բայց ամեն դեպքում այդ սոցիալական հետազոտությունները ցույց են տալիս, որ մենք մեր ժողովրդի մասին շատ ավելի վատ կարծիք ենք, քան իրականում կա, ես ձեզ ասեմ, մեր հասարակությունը շատ ավելի բարձր է կանգնած, քան բոլոր այս թեկնածուները, բոլոր կուսակցությունները իրար հետ վերցրած, եւ հասարակությունը
եւ ժողովուրդը երբեք խոշոր առումով, մեծ առումով չեն սխալվում։ Այսքան։ Դուք ունեք կարճ, հա, ինչպես են գնում, ինչ է կարող։ Ես նույնպես մտածում եմ, որ հասարակությունը ճիշտ ընտրություն է անելու եւ այդ ֆինանսական ռեսուրսը, որ այդպես մեծ չափով գործոն է դարձել այս ընտրություններին, չի աշխատելու։ Այո, ամենայնիվ ամբողջ հույսը դրված է ֆինանսների վրա, ես հույս ունեմ, որ չի աշխատելու եւ ընտրելու են նրանց, ովքեր հասարակական շահերներ պաշտպանելու են։ Ես ուղղակի ձեզ մի հիշեցում անեմ, շատ հետաքրքիր մի բան կատարվեց Միացյալ Նահանգներում վերջին ընտրությունների ժամանակ։ Այսօր Սպիտակ տունը, այսինքն 4 օր առաջ հայտարարեց, որ Միացյալ Նահանգներում օգտագործվել են ոչ քաղաքացիների, ասենք ոնց որ մեր մոտ ախրքարակից բերում են ընտրության, եւ մահացածների ցուցակներն են դրել Իոկուտ Կլինտոնին, պատկերացնում եք, Միացյալ Նահանգներում, ասենք ժողովրդավարության ֆորպոստում տեղ հասան, բայց գիտեք ինչու, միգուցե Տիմ Կլինտոնը ոնց որ եկավ ստեղ գնար, չէ, 2 տարի առաջ, իսկ կներեք այդ որտեղ է գրված, որտեղից մամուլը, որ մամուլը, բանում դա ասեմ ձեզ, ռուսական երեշի, չէ, դուք այդ թողեք, թե չէ ստանձնեմ էլեկտրիկ Երևանին, բանին հիմա ասեմ ձեզ, դա ուղիղ ասեմ մի ոպե դեր, ուրեմն ներերգություն, ես էլեկտրիկ Երևանի մի 200-ի ճանաչում եմ, հիմա ասեմ, ես ստանձնեմ 200-ներին, հիմա ասեմ, ասեմ այդ դերի թևին կանցնեմ, ասեմ ձեզ, դա եղել է համացանցում, դրված, եւ ոչ մեկը միջև այսօր չի շղթել, ուղիղ Սպիտակ տունը, ես էլ երկու բան ասեմ, էլեկտրիկ Երևանից մի երկու բան ասեմ, ովքեր են ձեր ցուցակում, էլեկտրիկ Երևանի, այո, Նարեկ Այվազյանը, այո, հետո, Նարեկ Այվազյանը ցուցակում, հա, էլեկտրիկ բանի այդ ղեկավարներից էր, հետո Վաղինակ Շուշանյանը եւ Համլետ չէր, հիմա դուք խոսացել եք, ասենք Շուշանյանի համար մնացած են աղջիկների, երեխաների հետ, տղաների հետ, ովքեր էլեկտրիկ Երևանով հանդես են եկել, նրանց կարծիքը գիտեք, ես իմ կարծիքն ունեմ, մնացած կարծիքն ունեմ, ես ասեմ, ես կոնկրետումը կարող ասել, ես իմանամ Շուշանյանի, չէ ու որ աղջիկա կարծիքը, դա չէ, այդ երեխաների կարծիքը ես լավ գիտեք, հիմա ձեզ ասում եմ, ես հիմա ախր մի բան ասում, օրինակ ձեզ մի բան ասեմ, Շուշանյանը կոնկրետ այդ էլեկտրիկ Երևանում ի՞նչ դերակատարություն ուներ, ես ճիշտ ասած ես ինքս չեմ ղեկավարի, չեմ մասնակցել այդ էլեկտրիկ Երևանի սերտ, ես մի չունեի խոսամ դրա մասին, լավ է, հետո կասեմ, իսկ գաղափարական առումով իրականում դեռ շատ հետաքրքիր բաներ կան, փոխակցության այդ գաղափարական ուղղվածությունը արդեն ժամանակավոր է, լիբերալիզմը սպառել է իրեն եւ նույնիսկ միացանալը, մենք չենք ասում լիբերալիզմի մասին, չենք, մենք խոսում ենք ազատության, ազատական գաղափարների եւ դեմոկրատիայի մասին, այսով ամենալավ դեմոկրատիան ամենալավ բանը չի, ինչ որ երկրագնդում հայտնաբերվածա, չէ, դեմոկրատիան լավ է, ունի իր բոլոր թերությունները, դե դրա դեմոկրատիան ազատականությունը, բայց ազատական դեռևս հենց բնության մեջ ուրիշ բան ստեղծված չի, կամ կարող ենք ունենալ թակավորություն, սուլթանություն, կամ հետո դա բարձրացնել, դուք ավելի լավ լինի։